Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանի դեկտեմբերին արված այս տեսաուղերձում նշված ժամկետները, սակայն, փոփոխվեցին։ Առաջին ավտոբուսները երթուղում հայտնվեցին այսօր միայն փետրվարի 5-ին, նախ ուշացման պատճառների մասին։ Քանի որ ավտոբուսները կահավորվում են նախ տեսախցիկներով, անվտանգության նկատառումներով, հետո մետաղադրամ հավաքող սարքերով, այս սարքավորումների ձեռքբերումը, քանի որ հասկանալի է, որ դրանք նաև ներկրվում են հիմնականում, իսկ ներկրում են մանավանդ համավարակի պայմաններում, մանավանդ ձմռան ամիսներին, ինչ-որ անակնկալներ է հաճախակի մատուցում, դրա համար այդպես օրերի տարբերություն է տալիս։ Դեռ միայն մեկը գիծ է շահագործվում 8 ավտոբուսով Աջափնյակից նորք երթուղով։ Կապույտի համար երևանցիները հատի համար վճարել են 240,000 դրամ։ Աջափնյակում ենք վերջին կանգառում, բնակիչները գալիս են նախ զարմանում, հետո արդեն ուրախանում։ Նախորդ տարվա մարտից երթուղին չէր սպասարկվում։ Շիրակի տարածքից ահագին տարածություն է, որ քայլելով եմ գնում գալիս, անհրաժեշտ է բնակչություն այս երթուղանի կարիքն։ Մեր ժողովրդը մեքենա ընդհատ ոտքով են գնում գալիս, ով մեքենա ունի օգտվում է, ով չէ սենց տանջվելով գնում։ Ինչ, այս վիրուսը սկսվել է, էլի չեն աշխատում հաղակին ժամանակ։ Կամ ոտքով, կամ տաքսիով ենք օգտվել, ճիշտն ասած բազմաթիվ անգամ զանգել եմ, դիմել եմ համտրանը, քաղաքապետարանի տրանսպորտի բաժին, մի շարք անգամ բան են արել, խոսք են տվել, դե կորոնավիրուսի հետ կապած, բանի հետ կապած, ոնց որ հետաձգվել այդ բաները, մարտից չի աշխատում, սկզբից ասեցին սեփական ատերը, որտեվ կորոնավիրուսա, ես ցեժ գիծել եմ զանգել, ասենք նամակներ եմ ստացել, ասեցին ձերք չի տալի հիմա, չի աշխատացնում, հետո ասեցին ընդհանրապես է հրաժարվել գծից, դե դրանց հետո ընդհանրապես ոչ մի բան չի աշխատել մի տարի է։ 100 դրամ։ Ո՞վ է սպասում։ Ցանկալի է պարտադիր 100 դրամանոց ունենալ, իսկ մինչ ուղևորները կսովորեն, վարորդները մանրում են, օգնում, իսկ նախատեսված 100 ավտոբուսից քանիսը կլինի երթուղում և քանի երթուղի կսպասարկվի։ Իջինացնելով ասել, որ շուրջ 10 երթուղի այս 100 ավտոբուսները, որոնք ըստ պայմանագրի պետք է մատակարարվեն մինչև մարտ ամիս, 10 երթուղի կսպասարկեն, շաբաթը 1 կամ մի քանի շաբաթը 1 նոր երթուղի կմտնի գիծ։ 2020 թվականի մարտից հետո քառակի անգամ ավելի շարժակազմ է դուրս եկել երթուղուց, հստակեցնում է Երևանի ավականու Լույս խմբակցության ղեկավար Դավիթ Խաժակյանը, եւ հավելում՝ նոր 100 ավտոբուսները ոչ միայն չեն լուծի տարիների խնդիրը, այլ նույնիսկ 2020 թվականին առաջացածը։ Միայն 20 թվականին դուրս է եկել 450-ին մոտ շարժակազմ, և 450 գազել երբ դուրս է գալիս և այն փոխարինվում է 100-ով, բնականաբար այն նույնիսկ եղած վատ վիճակը չի պահպանվում, այն ավելի է վատթարանում։ Եվ սա շատ կանխատեսելի էր, և սրա մասին մենք խոսում ենք 2020 թվականին։ Հակոբ Կարապետյանը նշում է, էլի ավտոբուսներ են ներկրվելու թվով 161, բայց արդեն 8.5 մետրանոց։ Դավիթ Խաժակյանն իր հետ Երևանի տրանսպորտի նախագիծն է բերել, որը 2019 թվականին արդեն հաստատվել էր, շեշտում է այդ ցանցում նախատեսված ավտոբուսների հետ այս 100-ը կապ չունի։ Նոր տրանսպորտային համակարգը, որի նախագծի համար քաղաքապետարանը վճարեց շուրջ 800,000 եվրո, այն նախատեսում էր միջինից մեծ ավտոբուսների ներդրում, որը ուներ առնվազն 45 տեղ տեղադարողություն։ Փոխարենը քաղաքապետարանը ձեռք բերեց ընդամենը 17 տեղանոց գազելներ, որոնք նոր տրանսպորտային համակարգում աշխատել պարզապես չեն կարող։ Եթե նոր տրանսպորտային համակարգ հուսանք պատշաճ կերպով ներդրվի, ստացվելու է, որ այս գնումը անարդյունավետ էր, և այս գազելները պետք է ցանցից դուրս բերվեն և, չգիտեմ, վաճառվեն աճուրդով կամ այլ նպատակների ծառայեցվեն, բայց ոչ այս տրանսպորտային համակարգում։ Հակառակ դեպքում ցանցի նախագիծը, չվացուցակները և այլն, որոնք կան սահմանված, դրանք այլևս պետք է վերաաշվարկի ենթարկվեն, որը անիմաստ է, որովհետև միջազգային խորհրդատուն հստակ նշել է, որ ցանկալին տվյալ համակարգի ավտոբուսներով գործարկումն է։
Ինչու են շեղվել նախագծից եւ արդյոք դա ենթադրում է, որ այս ավտոբուսներն առաջիկայում այլևս պետք չեն գա։ Երևանի քաղաքապետի մամուլի խոսնակն ասում է, սա այդ նախագծի առաջին քայլն է։ Խոպան թաղամասում եւ նոր քարաշում ենք ունենք այնպիսի նեղլիկ եւ ոլորան փողոցներ, որոնք ոչ 8.5 մետրանոց ավտոբուսները, ոչ առավել եւս 12 կամ ավելի մեծ ավտոբուսները դժվարանան մուտք գործել կամ չեն կարողանա մուտք գործել։ Դրա համար Սարի թաղի օրինակա Նոր Քմարաշի կարգի այդպիսի թաղամասերի համար ավելի փոքր այս կոմպակտ ավտոբուսները ավելի հարմար են եւ իհարկե ոչ ցանցից շեղում չկա։ Խնդրի արագ լուծում, թե համայնքային միջոցների ոչ արդարացված ծախսը ժամանակը ցույց կտա։ Ամեն դեպքում Խաժակյանը վստահ է, համայնքային բյուջեով երբեք հնարավոր չի լինի կյանքի կոչել ցանկալի այս նախագիծը։ Երևանում տրանսպորտային ցանցի փոփոխման մասին քաղաքապետին նշած ժամկետին մնացել է 1.5 տարի։ Քաղաքապետարանից էլ վստահեցնում են, երբ ցանցային համակարգը թղթից տեղափոխվի իրագործման դաշտ, ճկում են բոլոր տարբերակների համար։ Ամեն դեպքում մինչ այս պահը գնված եւ առաջիկայում սպասվող ավտոբուսները պատկանում են համայնքին։